Բարև ձեզ, հարգելի ռադիոլսողներ եւ լրատվականի համացանցում դիտողներ։ Եթերում եթախույզի օրագիրը ձեր հետ է Ովա Վարդանովը։ Հեղինակը հաղորդման։ Այո, ուրեմն ո즈ում խոսամ ոչ ոք անգամ ակտուալ թեմաներից։ Հիմա բոլորը տարբեր կարծիքներ են հայտնում այն իրադարձությունների հետ, որ Բերձորի մեխանի բնակավայրի շուրջը ասենք տեղ ունենում, դրա շուրջ ես ուզում խոսամ, ënքան մարդա դրա մասին խոսածել ֆանտաստիկ սցենարներով եւ ոչ ֆանտաստիկ, բրագմատիկ եւ ոչ ënքան պրագմատիկ ասելու բան կա, բայց չեմ էլ ուզում դրա մասին խոսամ։ Ահա, միշտ ավալի թեման։ Ահա, ուրեմն ուզում եմ խոսամ դրա մասին, որ շում եք կադրեր եղավ սրանից մի քանի օր առաջ երբ որ թուրքերը տեղադրեցին վիդեո կադր թե ո՞նց են խոցում մեր հրետանին որը կալանաներ էր կազմում 20 հավականի մեր զգալի massակորուսների իհարկե չի եղել անօթաչու սարկերից էտի PR-ը alber turkakan turchunneri hamar voravor arez mers kaspian turkheri karavarutuna bayrak baikar firmay hamar bayraktar artadrogh yev aylan yev i harki haryanneri hamar bayts otum turk vorishkum er ait tghum naev asenk hetakhoyus anotachus sarkerov հետախոզական եւ կառավարող օթաճու սարքերով հերմեսա տիպի հերմես եւ ինչի՞ չէ մեկ-մեկ ինքնաթիռներով էր գալի գոնե քողներից վրով անցնում ու մի քանի արում կծում դա եղել հանքարբաճար համ կարմիր շուկա կարմիր շուկա նույնիսկ սինադատարը կանկելուց հետո մեր գլխին երեք ռումբ կծեցին չորրորդը ինչ որտեղ որից տեղյակ չ այդ 3 ռումբերից մեկը 2 մարտակի տաներից 3-ի կյանքը խլեց։ Հունինները պս օթում տարբեր թրջող սարքերի մարտով, առանց մարդ հին կուկուռուզնիկներ, սուներ, ոնց որթե էֆեր, բայց էֆերը չեն մտնում անմիջապես արցախի տարածքալ դիստանցիայից էին աշխատում հա կարճ ասած օթե իրանց ձեռներ լավ ի՞նչ կարաս դրան հակ կա, դարձ անես մենք դրա դեմ ունենք բավականին լավ զագմակերպված հակոցային պաշտպանություն որը որ բավականին հեշտ Վահանը ջրի երես թուրքը իր աներկու ինքնաթիռները օդ հանելով մեջը պայթուցիկը բարձած դարձրած իրանց անօթաչու սարքեր եւ մի քանի 100 կիլոգրամ պայթուցիկ նով այդ կգար կամ կհասներտեղ կամ հակաօթային համակարգը իրան բանկաներ ոնց որ ասած լոկացիոն կայաններով կլուսավորեր է ինքը բնականա ակտիվ լոկացիայի պայմաններում ինքը բացվելով եւ ասենք հրթիրներով, երբ որ աշխատեր, կը բացահայտեր նաեւ այն կետերը, որտեղ կայնացային այդ հրթիրները, եւ турքը ասենք հենց այդպես էլ օգտագործեց էլի, ոնց որ մեր էշելոնացված հենց տարբեր բարձությունների վրա աշխատող բաները, հակաօթային համակարգը տարբեր բարձրությունների վրա աշխատած աներկու ինքնաթիռները, ինքը որը ինքը բավականին լուրջ քանակ բաներ արել, մոդերնիզացրել էր, անօթաչու սարք եւ պայտուցիկով հագեցրել էր, ինքը բացահայտեց եւ ժամանակակից արդեն բաներով զենքի տեսակներով խոցում ապահովեց եւ մեր հակաօթային Ա, համակարգը, եթե չփլուզվեց, շատ լուրջ կորուստներ կրեց։ Տարբեր բաց աղբյուրներում, ուրեմն տարբեր գնահատականներով շեշտում են բաց աղբյուրներով, ոչ մի գաղտնիկներ չեմ ցածում, 20 թվականի եւ 21 թվականի աղբյուրները կարող եք ցածեք, նայեք, մենք կորուստներ ենք ունեցել 40-ից 60% հաշվային համակարգի։ Դա այնց մի հատ հսկայական առսկա, առսկել չի, ցակել չի, եսim։ Ոնց որ 4 պատից 2-ը դրուզվի։ Դա արդեն տունջ եղավ, էլի։ Ա- որևէ այդ հակաօթային համակարգը մեր Արցախում Ա, այդ անսկերը դերևս պահպանում է եւ այդ պայմաններում Ա, հրետանու կալոններ կազմել քիչ թե շատ թեժացման պահին այդ նույն սերիայից է ոնց որ ասենք թուրքերը կադրեր էին ցոն 20 թվականից որ և, մեծ նաչալնիկներ, մեր հայկական և, զինվորականներ գալիս իջնում էին ջիպերից եւ իրենց շուրջ մարտիկ էին հավաքվում եւ իրենք խոցում էին այդ դղաներին, այդ խմբով ու մեծ կորուստներ էին հասցնում բնականա նաեւ խոցում էին այդ բարձր պաշտոնյա զինվորական այս նույն սերիայից է դա նշանակում է հաշվի չառնել որ օթը հակառակորդում հակառակորդի зерքումա որ օթում միշքումա հակառակորդի թրճող տարբեր ասենք ագրեգատներ սարքեր եւ այլն Ինչ է ընդհանրապես պետք անել բացին դրանից որ պիտի քողարկավորվես բացին դրանից որ քողարկավորվելը դե գիտեք մես պալոսի միջև հիմա ասենք Հայաստանում գոն է Չիրևում էդի էն բանը չի որ ռազմական գաղտնիկա հնարավոր ուննելու պահել ուրեմն քողարկավորիչ ցանցերի արտադրության մասին ոչ մեկ տեղի ա գቺ ամենայն դեպոս դիրքերում եւ ձողերում որ ասենք զորամասի կողքով անցնում ես այդ նույն խոցված արետանո զորամասի կողքով անցնում էի տեսնում էի զաբորից այնյան փշալարերով զաբորը էլի ինչ ա կատարվում գոնե այդ փշա բանա քողարկավորիչ ցանցերը չեն երևում երևի շատ լավ քողարկավորող ցանցեր էին որ անգամ չեն երևում որ տակի տեխնիկան པարզերում էր իսկ իրան քողարկավորիչ ցանցերը ջերերում։ Դա նշանակում է մենք քողարկավորման պրոցեդուրաները, որի մի փոքրիկ հատվածն է քողարկավորիչ ցանցերը մենք անտեսում ենք, то есть հերթական անգամ մենք մեզ պաում ենք հիմարի նման։ Անտեսում ենք Թուրքի օթում իշխելը առտեսում ենք հնարավոր ոչ շատ թանկ, ասենք, գործողությունները, որը որ անհրաժեշտ է անել, որ, որ հակառակորդի օթոմ իշխելու հաշվին ինքը ոչնչացնի հեշտությամբ, կո հետ, հենակետերը, կո ասենք քրակային են միջոցները, որը որ հետևակային ստորաբաժանումը ուժեղացնում, ու, կո հերետանին, կո հրամանատարական կենտրոնները կետերը ուրեմն քողարկավորը քողարկավորող ցանցերը գոնե 16 թվականին ոմանս սկսեց սարկել բայց դա կամավարականության հիմնքով էր արվում ոչ թե գործարանդրվեց եւ կամավարականները գիտեք ոնց որ ամեն ինչը մարդու ողերի ակտիվությունն էլ անվտանգության վրա աշխատում այսպես ալիքներով երբոր թուրքը մեզ մի քիչ նեղություն ա տալի մի քիչ բարձրանում ա շատ նեղությունա տալի, շատաբարцам։ Երբ որ մի քանի օքի մեր տղաներից սփանվում են թուրքերի կողմից, այդ վաղ դրից գագաթին հասնում, հետո անցնում է որոժանակ, սկսում է իջնել ու շատ կարճ ժամանակ։ Այդտենց կամավորների ալիքը նվազեց եւ քողարկավորող ցանցերի գործը, ոման չկարողացավ անի մի քանի 10-նյակ քարակուսի մետր գործելուց հետո դա դաթարեցինք դրանով զբաղվել այդ ցանցերից մի քանիսը թողել ենք մեզ մնացածը ուղարկել էինք դերևս 16 թվականի ամրան վերջ զորքեր էինք ուղարկել արցախի պաշտպանության բանակ հիմա այդ քողարկավորվող ցանցերը որը որ մաքսիմալ ապահովություն չի անո, բայց գոնե մի փոքր պահպանում է բացի դրանից քողարկավորող ցանցերից բացի կա կեղծ դիրքեր, կեղծ զենքի տեսակներ, կեղծ տեխնիկա հակառակորդին որպես միշեններ ուրեմն տալը, որ ինքը խոցի։ Դա իշտ է շատ արվում է, արվում է ոչ բարձր մակարդակի վրա, որովհետև բարձր մակարդակի վրա այդ պայմանական հասած բանը մուլյաժները տենց լավ չեն աշխատում եթե իրենք թանգանոցը չեն ասենք եթե տանկի մուլյաժը ի վիճակի է շարժվի հետևից տակ օդ փչի ասենք այդ բանից գլուշիտելից վախլապները եթե ինքը ինչ-որ ռադիո սիգնատուրայեն ասում են, ասում են, ասած ինչ-որ ռադիոալիքներա թողուն բան, տանկի մուլյաժը, որը ծողնա բարձացնում, բաշնյան աֆռում այդ տիպի բանը գարժնա, ասենք 50-ից 100.000 դոլար։ Բնականա մեջը մարդ չինաս, ճամանակ, շինա, ու չի նստում այդ ժամանակ, որտեղ ինքը միշենա ու ցուցադրական է նոմատիպ գումարներ արժեն, ասենք, հակաօթային համակարգի մի մասը կազմող, ասենք, մուլյաժը տորի, ուրեմն ասայի S300-ի շատ շատերը ձեզանից, ասենք, Արցախում մի քիչ 20 թվականը քարվաճառով գնալուց հանդիպում էին Ստեփանակերտի ճանապարհին Մարդակերտի տարածքում տարբեր գույնազգույն տրուբեկով բաներով, ぼջկեքով, յուղի ぼջկեքով հավաքած այս 300-ի համ, համակարգի իմիտացիա, որ այ եթե այ տենց էժան ալբերակով անես, չաշխատող կռազը դնես, ぼջկիքը դնես, էդի էժանն է։ Բայց էդ էժանը, երբ որ ինքը չի շարժվում, երբ որ կողքը մարտիկ չի ֆարֆորում, երբ որ ինքը ինչ-որ գործողություն չի անում, շարժվելուց բացի, դեղա շարժվում հակառակորդը բացայտտ է ասնում է որ դա մուլաժ է լայթ մուլաժի վրա հարված նույնիսկ 20 թվականին չեղավ հա то есть pity քիչ է շատ դրա վրա փոցացած դրա հետ միասին օրինակ այդ 3 օվիոռումը որ ես ասում եմ ուրեմն թուրքերը որ նետեցին 99223 զորամասի ըհը ասենք դիրքերի վրա այդ զորամասի հրամանատարն եմ ոը այդ հանդալու բան կա մեջ որ ես զորամասի հրամանատար շարքային լինելով ասենք վերջը այդ, վեր այդ կեղծ դիրքի վրա մեկը կցեցին որը կեղծ դիրք էին կարել եւ այդ կեղծ դիրքի վրա մի ռում կցեց որը փաստորեն այդ 250 կիլանոց ռումբերից մեկը, որն ցավ մեր դիրքերից մեկի վրա, որը բաներ անում, շատ ռադիո եւ էլեկտրոսարքավորումներ իջ տարածքում կուտակել, զարյատքի խնդիրներ անում, ասենք, բան գիշերային, այտո ջերմատեսիլ սարքեր էր զարյատքի դրած, ռացիաներ էր դրած դվիժոկ էր աշխատող կարճ ասած, դա ռադիոապարատurայով բարձ երևալու էր եւ ինչ որ ջերմատեսիլն էլ, ասենք, ինքնաթիռի վրա եղած կարը բարձ ցույց տալ։ Ահա, իսկ այն մի դիրքը, որը կեղծ արել էինք, այնտեղ ոչ մի բան տենց չէին կարել, դա էլ կարar ուշադրություն գրավեր, որովհետեւ շատ ծածուկ, ասենք, դիրքեր։ Ուրեմն այնտեղ կարողա, ոնց որ ասում են, ամտ ունիղ գնեսդո տարբերակով այդ դիրքի վրա եւս մի 250 կելանոս ռումբ էին գցել, յուսը գցեցին են դիրքի վրա, որը մասամբ մենք որպես կեղծ արկել էինք, հետո ասենք ցորի գումարտակի տղաները, banam, ոնց որ ասած Իրան ավելի իսկական դիրքի էին վերել առաջնագծից մի փոքր հետ ու այդ տղաները այդտեղ հոցվեցին ցորի գումարտակի որոնց մողացրել էին մեր կեղծ դիրքը։ Բայց եթե ասենք այն երրորդ ռումբն է դեր ասենք ու շատ ճր գրիտ բաներ էր հարվածներ էր, եթե դար տղաների վրա մենք ամենակիչը elimi 3 զովված կունենային։ Պաստորը ունի պակասացրեցինք մեր զովվածների թիվը կեղծ դիրք փորելով, ընդհանම կեղծ դիրք փորելով։ Հավանական ռեալ դիրքի տեղը այդտեղում, բայց կեղծ դիրք, որովհետև աչից եւ ձախից իրեն ապահովող կրակով, ասենք, դիրքեր կային, ի եւ բացահայտ կարևոր հատվածում դիրք փորելը турքերին անհանգստացրել էր եւ ի պատիժմես որ իրանք չկարողացան մեջ նորիվ, մեջ գումարտակի, ոմա գումարտակի դիմադրության պայմաններում չկարողացան դուրս գալ կարմիր շուկայի ճանապարը եւ կարմիր շուկայի ճանապարից շոշով դուրս գան ծանր հրետանիով եւ տանկերով կահվեն ստեփանակերտի վրա այդ իրենց բանած իր մինիմումի, ոնց որ ասած, խան կարող հանգամանքը տեղի ունեցավ եւ Զինադատարից հետո իրենք այդ ավիագրոհը արեցին, եւ ինքը 100% անոց արդյունավետ չեղավ թանգանոց ավիառումբերի պայմաններում, որտեղ իրենք ուղորթվող ավիառումբեր էին, որովհետեւ ունեն կեղծ դիռք։ Կեղծ այդ կեղծ դիռք, կեղծ տեխնիկա դա աշխատում է։ Գոնը այն կորցանարը Ա, ռումբերի եւ հարթիրների մի մասը իր վրայ ավերցնում։ Մենք Ա, նման գո, բաներ գրեթե չենք անում։ Դիրքեր նկատի ունեմ, որովհետեւ ալարում ենք, որki նորմալ դիրքեր փորենք, որ մնաց ասենք կեղծ դիրքեր անենք։ Իսկ մուլյաշ տեխնիկայի բանի գործերը ես որքանով տեղեկացված եմ, ոնցորթե արվում են, ոնցորթե նորմալ բան չեն անում, որովհետև այդ նորմալը ասեցիք ཐանգա։ Դրանից ոչ պակաս, ասենք, գոնե անոթաչու սարկերի դեպքում աշխատում է մի zinc-ի տեսակ, որը ընդհանրապես ռուսական եւ սովետական բանակում առհամարված է։ Ես նկատի ունեմ հրացանի փամփուշտով հակաօթային գնդացիրները սովորական պեկան կամ պեկատեն պեկ դա ապոլիմյոտ կալաշնիկով տանկովի կամ ապոլիմյոտ կալաշնիկով ժապավենով գնդացիրները 7.62 կալիբրի հրացանային փամփուշտերով իրենք աշխատել են երկրորդ համաշխարհայինի ժամանակ աշխատել են առդունավետ 762-ին մոտիկ կալիբրով հակաօթային համակարգը հագեցված գերմանական նացիստական գերմանական բանակը մինչև 45 թվականի մայիսի քեսերը դ գիտեք իհարկե որ մայիսի 8-ին 9-ին երբ որ կապիտուլյացիա ստորագրվեց որոշ զորքեր կապիտուլյացիա ենթարկվեցին մայիսի քեսերը 12-ին ընտարկողներ կային, 15-ին ընտարկողներ կային։ Եվ իրենց դեմ ռազմական գործողությունները այտենց ինտենսիվ չէին շարունակվում, բայց ամենայն դեպս շարունակվում էին եւ այդ հակադարձումը օթային հարվածների եղելա ոչ միայն, բանա, զենիթային բաներով, թնդանոթերով, այլ նաեւ զենիթային 7.62 կալիبرին շատ մոտիկ արդեն չեմ հիշում 7.69-ն կարծեմ գերմանական բանի մաուզերի կալիبرի MG 42, MG 39 գնդացիրներով, ասենք զույքած քարիակներ, բանա զույքեր, որոնք որ եւ հատ-հատ, ասենք, գնդացիրներ, որոնք դրվում էին այն սոշկեքի վրա, այ ոնց որ այս վիդեոկամերաներն էին դրվում երրորդանի սոշկեքի վրա եւ համապատասխան բանի նշանոցի բանով ա, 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 ավելացնելով նաեւ նշանոցը սովորական зерքի գندացիրը դառնում է հակաօթային ստանոկ, բան ստանկվի, բան գندացիր։ Ես համոզված եմ, որ շատ-շատ լավ բաներ, այսօր աշխատող բաներ դա արդեն մռացված որոշ մարդկանց կողմից հրաժարված, ասենք, բաներն են։ Օրինակ, ասա ակային ինչ ձևի, ասենք, մեծն эксպերտների ռազմական դիվանային եւ ոչ դիվանային ինչքան էլ անուն կապցնեն, ասա ական աշխատեց ու աշխատեց ոչ vad, գոնե շոշի դիվիզիոնը, շուշի եւ բան ստեփանակերտի արանքում աշխատող փագող ստեփանակերտ տի եւ շուշի վերևի երկնքի հատվածները ինքը 20-ից ավել 8-ային գործողությունների ընթացքում այդ ասա համակարգը 20-ից ավել 8-ային թիրախներն է խոցել 20-ից ավել մի դիվիզիոն դա գրեթե այդ հարցակում կատարողների քեսից ավելին ա ոչնչացրել հավանում եք նույնը գندածիրներնա հրացանային պատրոնով մենք չունենք նման բաներ հիմա բայց ինժեներական եւ նորմալ արհեստավորների ինժեներական մտքի եւ այդ մտքի նորմալ ասենք կատարողների պարագայում մենք կարող ենք ցանկացած գումար տալու որտեղ կան այդ գندածիրների շտատով նախատեսված մի քանի տասնյակ գդդացիրներ այ այդ մարկերովքով պկ կամ պկտ կարող ենք իրենց համար սուշկեք սարքենք հասարակ ստանոկներ ու պարտադիր չի այնպես նորը մոգոնել ասեմ ձեզ ënt ամենը կարելի է կոպի անել ույսթ արտա տպել եղած տարբեր աբրազեսները որը որ աշխարով 1 սփրված է այդ J 62 կալիբրի համար տարբեր սոժկեքը, PK-ի համար եւ ինչի՞ չէ, նաեւ գերմանական, ասենք էթ MGK 2, MG R6, այդ գնդացիրների համար սոժկեքնել 12 երկաթի փոքրիկ դետալներ ավելացնելով ո կարաս ասենք զևա փոխես դարցնես բան դու այս արտատպել այդ ամեն ինչը նորմալ ինժեներների միդքը օգտագործելով եւ նորմալ արեստավորների պարագայում հնարավոր գոն է գոնը հոգա օթային համակարգի մի հատվածը, որը որ կոչվում է անոթաչու սար, ինձ կարելի է հիմա անմիջապես հակադրցել, որ անոթաչու սարը թռնում է 3 կիլոմետր բարձության վրա, իհարկե, 3, հա, կա 4, կա 5, կա 6։ Իսկ ասենք 7.62 կալիբրը 1 կիլոմետր հեռու, ռեալ ասենք իր բանը արագությունը կը քրակելու, եթե հաշվի առնենք, ռեալ Իր դիստանցիաները 600 մետրա։ Բայց երբ որ այդ 3.8 կամ 20 կամ 865 կիլոմետր հերավորության վրա խորը դիեզերկից ինչ որ բան մարթուն գալիս է խոցելու կամ զենքի տեսակի տեխնիկայի դիրքը մարդկանց ասենք խումբը ինքը իջնում է ներքև, վերջապես վերևից մեր քրվելով չի խոցում։ Ինքը իջնում է ներքև, որ պիսի գոնե կամիկադները գոնե ասենք հարոպի տիպի ասենք թրջունները այդ երկաթի ուրեմն թրջունները իջնում են որոշ ասենք դիստանցիայի վրա եւ արագությունները սկսում են հավաքել ոչ թե 3 կիլոմետրից այլ իջնում են մոտավորապես 1 կիլոմետրի վրա որ եթե դու այդ նույնիսկ իր մի քիչ բանը ուրشادիր լինես ունենաս Ահա, banamը հայերեն չէ, ժարգոնով ասած nabludներ եւ գումարտակում եղած համապատասխան քանակ 76254 գնդացիրները հրացանային փամփուշտով գնդացիրները, որոնք տեղադրված են ինչ-որ ստանոկների վրա ասենք գումարտակը պահպանելու համար մոտորոպես փախոդնիկ алոնայում տեխնիկայի վրա երևի մի 8 հատը կապահովի ոչ հրթիրային հարվածներից այլ այդ անօթաչու հարոպների բանով բաներից Չնայած քել կունեցողը կալոննան չի կազմի, այտենց գոնե մեր գումարտակի տեղաշարժը հիշելով եմ դա ասում, մեր գումարտակի տեղաշարժը մեքենաների մեջ մինիմալ հերավորությունն է 500 մետրը ամեն մեքենան մյուսից շատ հաճախ բանը 1 կիլոմետր էր հասնում հիմնականում միջինը տենց մի 700 մետր հեռավորություններ էր մեքենաների միջև բայց եթե ստիպված ես լինում մի քիչ ավելի մոտիկ գալոնաներ գազմես տենց մեքենաների արանքում 100 մետր գալոնայի գլխում եւ վերջում ունենալով զույգված գնդացիրներ տրինոգայի վրա դրած եւ մեջտեղը եւս մի երկու հատ կալոնան գոն է այդ ինքնասպան կամիկաձ բաներից հարոպներից կկարողանաս խուսափել կկարողանաս իրենց խոցել այն դիստանցիաների վրա երբ որ իրանք հարվածային ասենք արագություններ են սկսում հավաքել այդ հարվածային հա իդեպ այդ հրացանային ե համփուշներով գերմանական բաներըի զուր չեմ հիշում ուրեմն միչեվ 45 տվականի մայիսը մայիսի քեսը երկրորդ համաշխարային պատերազմի ընթանրապես բոլոր հատվածներուն բանը ուրեմն լավագույն հակաօթային պաշտպանությունն ա ըղե թե քաղաքների իհարկե ցանկացած պաշտպանություն հնարավոր է խոցել նաեւ լավագույն պաշտպանությունը այս դեպքում ասենք դրեսդենի պատմությունը հիշենք ոնց էին վառել 30000 մարդ վա, վարի տվել համբուրգի պատմությունը կարող ենք հիշենք որտեղ ցանկացած շինություններ վնասվեր բայց գոնե ասենք չի վառվել խոսքի esen Erfurt-ը, իգիտեմ, մնացած գերմանական քաղաքները, որովհետև իրենց խոցելը շատ թանգեր նստում, բայց զեվավորված համապատասխան բրոնզկու կարող ոնց ցանկացած բան խոցես 20 թվականի ջրականի, ասենք, դիրքերը քեզ վկա։ Ահա ինչ ձևի պլաններել, ասենք, հանճարեղաբար մշակես, որ առաջնակ գծում, ասենք, անհաղթահարելի պատնեշս կառուցես, բանա գնա համապատասխան ռեսուրսներ կուտակելով հակառակորդի վիճակի կլինի խոցել, նաև ջրագանի բանա դիրքերը կարar ակնային դիրքերն էլ ասենք խոցեր, ուղակի ակնայի վրա ուժ այդքան չծախսեց, որտեվ հավասարաչափ ամեն տեղ խոցրելու մեխանիմի հինգ ուղությամ ուրա խոցելու բանով ինքը կթավ ցույլ տեղը եւ այդ թույլ տեղը կուտակեց մնացած ռեզերները եւ գրած մեր հարավային պաշտպանության հատվածը նույն բանը հագաութային համակարգումալինում։ Բայց գոն է, ասենք, հագաութային պաշտպանությունը գումարտակը իսկ ես մենակ ասենք վայրի երազում եմ տեսնում, որ մեր հրամանատարությունը միչև հիմա կարողա հասկացած չլինի, որ չի կարելի գնդային կառոցվածք ունենալ այս ռելիեֆի պայմաններում պիտի լինի բրիգադային իսկ ավելի շուտ գումարտակային ասենք կառուցվածք մեր զինված ուժերի հատկապես Արցախում որտեղ ցանկացած գումարտակ եւ ցանկացած առանձին ճոշտ անմիջապես կապի մեջ է գլխավոր պաշտպանության բանակի հրամանատարության սիտուացիոն կենտրոնի հետ Իհարկե ցանկալիա, որ մեր բանկը ունենա սիտուացիոն կենտրոն ցանկացած գումարտակը, ոնց որ ունի ATM-ի իստիգեյթի հետ համատեղվող մա գումարտակը։ Բայց դուք ինչ արած, մի քիչ հետամնած, ասենք մտածելակերպով եւ բյուջետային հնարավորություններով եւ մտավոր կարողություններով ասենք երգիրենք, դրա համար ասենք դրա վրա փող չենք ծախսում։ այդ բանա սիտուացիոն կենտրոնը հոջիպ չի կամ ասենք, չգիտեմ, ինչ, թանգանոց շինություն կամ թանգանոց ավտոմեքենա, որը բնականա շատ ավելի կարևոր է։ Իհարկե, պաշտոնական համակարգը այդքան կարևոր չի։ Սա սիտուացիոն կենտրոնը պաշտոնական համակարգի մի մասը։ Սիտուացիոն կենտրոնը կինոներում տեսնում եք այնտեղ ամերիկյան կամ իզրայելական ասենց ինչ-որ ֆիլմեր արելին ու որտեղ ասենց լիքը կոմպյուտերներ ու տարբեր մարտիկ ինչ-որ բաներ են գորում, վերջում ասենք հարցի լուծում են տալի։ Այնն իման բան Հայաստանում գումարտակի մակարդակով մենակ մենք ունենք, ոնց որ ես ասացի։ Ուրեմն գումարտակը հակաօթային միջև 3 կիլոմետր աշխատող, ասենք, Strelia Igla-ից բացի, կարա ունենա որը քիչ թե շատ աշխատում է հարոպի վրա, բայց ինքը ཐանգանոց ռեսուրսա եւ հատերով աបានանում։ Ասենք այն երկու իգլան, որ ես ունեի, որը իդեպ հենց այդ խոցվող դիրքում, ասենք, ոչնչացվեց, ուրեմն այդ երկու որտեղ զարյատքի բանի խնդիր կա էլի, զարյատքեին կտրել այնտեղ։ են Այնքա ապահով դիրք էր համարվում։ Հա որըма ամեն սարկին երկու հատ տրոբոյ հատ արվում։ Փաստորեն այդ իգլայի համակարգը որ կա, այդ երկու օպերատորով երկու հատ գրակոչի հնարավորություն ունեն, իսկ գնդալցիրը ճապավենա հատ հարմարսը հակրակի ամեն 4-րդ 5-րդ պատրոնը տրասիր դներով հոյակապ զենքի տեսակա հակաօթային համակարգի ուժեղացնելու համար գործող զորքերի գործող դիրքերի եւ տեղափոխվող կալոննաների համար այդ նույն սխեմայի մեջ մտնում է լավ մොරածված ինը աշխատող նորմալ գործիքահիմա S57 Kayana, թե S60, չէ, S60 Kayana, որը 57 մմ-անոց mm հակաօթային թնդանոթա։ ไหน? Փորշակի մոդերնիզացիայի դեպքում գندացիր չի, որ գندացրորդը նշանոցի մեջ տեսնելով ռասիրով 1-1 ասենք մի քիչ ուղորդել, բանա ուղումներ մտնելով, ասենք գրեթե անթերի խոցում կապահովի, եթե քթի ցակովա եւ ասենք հարօպը ուղիղ գծի մեջ մտելը արդեն գրողում է։ Այդ բանա թանդանոթը համապատասխան տեխնիկական հագեցում ունենալով՝ թվային տեխնոլոգիաները օգտագործելով, նայել բավականին լուրջ աշխատող գործիքա Ինքը էլի այդ սխեմայի մեջ համատնում, որ կարա աշխատի ժամանակին էլի ֆիրմերուն դիտած կլինեք այդ հակաօթային թնդանոթները Մոսկվայ էին ապաշպանում, երբ որ ասենք երկրորդ համաշխարայինի մասնակից Անգլիան կամ Ամերիկան, երբ որ դեսանտերը իջածնում իրանց ինքնաթիռների վրա էին ասենք աշխատում նման թնդանոթներ, նման կալիբրի Ատլանտյան, ասենք պատ կազմած այդ թուրք, բանա թուրքական եմ ասում, թու դ նացիստական Գերմանիան թուրքից հերոջ էլի, նույն քղղանքն է մարդատիացությունով։ Ուրեմն մարդ ու արիան կարոտ, մարդ ու միս ու լու ցանկություն ունեցող։ Կարճ ասած, այդ թնդանոթներն էլ կարելիա ջերիերես հանել եւ աշխատի։ Նույն սխեմայի մեջ մտնում է Շիլկեն։ Ք, թե շիլկեկը եղել է 23 կալիբրով եւ 30 կալիբրով, երկու եւ չորս փողանի դա ելա աշխատում այսօրվա իսկ ինչի՞ համար է աշխատում, որովհետեւ այդ турբոռեակտիվ ինքնաթիռները, որոնքս ենս կատաղած արագություններով եւ շիլկեն չի հասցնում ոչ ինվանանի բայց դեպոշիլքեն չհասցրեց իր շատ արագաշարշու խոշոր կալիբրով ոնց կարապ հոգանով կալիբրով հրացանային կալիբրով զույգված կամ քարիա գնդացիրները աշխատեն խոսքը օրինակ 1000 կիլոմետր ժամ արագություն ծածող ինքնաթիռի վրա կամ 2000 կիլոմետր կամ 3000 կիլոմետր շատ դժվար աշխատել կարելի ասել անտառը պես չի կար աշխատի բայց annotator-ս արկերը ինքնաթիրների պես արագություններ չունեն գոնե 20 թվականին մեր դեմ աշխատող ամենամեծ արագությունը annotator-տրծող սարքի յեղելա 360 կամ 300 80 կիլոմետր ժամարագությունից հիմնականում 150-ից 250 կիլոմետր ժամարագությունն է։ Իսկ այդ հրացանային փամփուշտով գնդացիրները աշխատում էին շատ-շատ ավելի արագ աշխատող բաների գրոհային ինքնաթիռների դեմ, ռմբակոծիչների դեմ, որոնք միչեւ 850-900 կիլոմետր ժամարագությամբ, ասենք, կարողանում էին օթոպ տեղաշարժվել, օրինակ բանա պիկե մգտած բանա ռեմբակոցիչը, որը այսեն ուղի գծով գրողող իր արագությունները հասնում էր միջև 900 սովետական հսկայական քանակ ինքնաթիռներ խոցված էին վերադառնում ոչ միայն խոշոր դ라마 çapով, ասենք խոցված, խոցված նկատի ունեմ, կորպուսը երբոր ընդանուր դեր զրահապատ չէր, առաջի հատվածում, ասենք պատերազմի կարծեմ զրահապատ կորցանիջ եւ բան գրոհային ինքնաթիռ կարծեմ մենակ իլ երկրորդներ մնացածը վաներայից էին եւ ասենք նմանատիպ մատերիալներից էին կամ ավիա բանից էին ալյումինից էին իրանք հսկայական քանակ անցքերով էին վերադառնում եւ այդ անցքերը գրեթե միշտ հրացանային կալիբրի անսքեր էին, որովհետեւ ավելի մեծ անսքերը ինքնատիրը շողուլից գծում էր եւ շտուպորի մեջ մտած, ասենք, բանը ինքնատիրը հիմնականում կամ ծեփում էր օթաչուի հետ մասին գետնին, կամ էլ օթաչուն մի կեր մի կեր կարողանում էր լքեր ինքնատիրը։ Կարճ ասած հիմնականում խոցվում էին ինքնատիրները գրողող զորքերի ը վրա աշխատելուց այ այդ 769 762-ին մի ուրիշ ձևի մոտիկ կալիբրով 762 54 հրացանային կալիբր, բանա հրացանային падրոնի մասին եմ խոսում։ Մենք 20 թվականից միջև էսկոմ գրեթե ոչ մի հետեւություն չեն կարել ու պատճառը նա որ մարտիկ շատ խելացի են, շատ տեղերում են սովորել և ուրիշի փորձը, ուրիշի միտքը հاشվի չեն առնում։ այդ ձեր ցավը տանեմ։ Դուք եթե մենակ ձեր մեջքից մի քիչ ներքևի համար պատասխան տալու լինեի, կսկի վեճը չերելնի, հոգնելեմ ձեզանից, բայց դուք պատասխան եք տալի նաև իմ ու նաև մյուս մեր հայրենակիցների եւ քաղաքացիների գանկի համար այդ թվում նաև երեխաների մի քիչ ուղեղներից զորտ եկ ձեր մեծ ամտությունը մի կոմ դրեք մի քիչ ոչ ձերպես մտածող մարդկանց լասեք դա մեր մեծն ու նաչալնիկներին ուղված բաներ խոսքեր այսքանով վերջ բարով մնակ